Նախկին ԲՀԿ-ական Արագած Ախոյանը հանրապետականի ցուցակում է հայտնվել սկզբունքներից դրթված, ասում է ճանապարհ կարող է գնալ միայն պետական ամետ կուսակցության հետ։ Խորհրդարանական նախորդ ընտրություններում ԲՀԿ համամասնական ցուցակով պատգամավոր դարձած Ախոյանը դուրս եկավ բարգավաճից 2015-ի փետրվարին, իշխանապահության մասին Ծառուկյանի հայտարարություններից հետո, անթույլատրելի համարելով մասնակցել ներքաղաքական լարման տանող գործընթացներին։ Այժմ ընտրապայքարի մեջ կմտնի Արագած Օդնում ունենալով ՀՀԿ աջակցությունը։ Բարգավաճ Հայաստան ձեր կարծիքով պետական ամետ չի։ Չէ, ընդդիմադիր է, ասում են։ Օրինակ դաշնակցությունն էլ է իշխանության մաս կազմում, ինչի՞ դաշնակցության ցուցակով չգնացիք։ Գիտեք, դա էլ իմ որոշումն է, ես շատ լավ գիտեմ եւ շատ եմ հարգում դաշնակցական կուսակցությունը ընդհանրապես, բայց բաներ կա, որոնք էլի, ասենք, հոգեառազատ չեն, եւ դրա համար որոշեցինք լինենք հանրապետական կուսակցության ռեյտինգային ցուցակում։ Նախկին ԲՀԿ-ականներ հանրապետականի ցուցակում էլի կան. Մուշեղ Պետոյանը, Բազմասեր Առաքելյանը, Մարտուն Գրիգորյանը։ Տարիներ շարունակ հանրապետականի դեմ առաջադրվող Գրիգորյանը Շիրակի մարզում կլինի ՀՀԿ-ի թեկնածուն, ընդ որում կպայքարի Ծառուկյան Դաշինքի թեկնածու նախկին հանրապետական Վարդան Ղուկասյանի դեմ։ Ծառուկյան Դաշինքում նաև 2008 թվականին նախագահի թեկնածու առաջադրված Լևոն Տեր-Պետրոսյանի կողմնակիցներ կան։ Կենտրոնի նախկին թաղապետ ՀՀՇ-ական Արարատ Զուրաբյանը 2008-ի հետ ընտրական իրադարձությունների առնչությամբ մոտ 3 տարի անազատության մեջ անցկացրած Մուշեղ Սաղաթելյանը։ Քաղաքականություն վերադարձած Ծառուկյանի ղեկավարած Դաշինքը Արմավիրի մարզում առաջադրել է ազգային ժողովի նախկին պատգամավոր Հակոբ Հակոբյանի թեկնածությունը։ Ինչու է ընտրապայքարի գնում հենց այդ դաշինքով, ասաց իր 5 մտերիմներն անցած տարվա դեկտեմբերին հարցում են անցկացրել ընտրողների շրջանում։ Ամենաշատը Ծառուկյանի անունն են տվել, նրան են վստահում։ Եթե հարցումները ցույց տային, որ հանրապետականն է վայելում ժողովրդի վստահությունը, հանրապետականի հետ կգնար, եթե հակը հակի։ Եթե հայ ազգային կոնգրեսը այդ ձեր հարցումներով լիներ առաջինը, դուք կգնայիք հայ ազգային կոնգրեսի դուռը կտանեիք, կասեիք ես եկել եմ, ձեզ մոտ եմ ուզում առաջադրվել։ Այո, եթե հարցումները ցույց տային, որ հայ ազգային կոնգրեսը վայելում է մեր մարզի ազգաբնակության մեծամասնության համակրանքը, այո, ես կգնայի, ոչ թե կխնդրեի, որ ես խնդրում եմ ինձ ռեյտինգային կարգով ընդգրկել ձեր ցուցակներում։ Ցեղասպանության մասին ֆիլմ նկարահանած Հակոբ Հակոբյանն ասում է, պատգամավոր դառնալու դեպքում ֆիլմ արտադրությունից չի հրաժարվի։ 3 սցենար էլ ունի՝ կոռուպցիայի, հայ-ադրբեջանական հակամարտության ու եւս մեկը ցեղասպանության մասին։ Չեմ դադարեցնում, որովհետեւ դա ես կարծում եմ մնալու արժեք է եւ դա կմնա ծերունդերին։ ՀՀԿ-ական նախկին պատգամավոր գործարար Խաչիկ Մանուկյանը Ծառուկյան Դաշինքում է հայտնվել չգնահատված լինելու պատճառով, ասում է հեռուստատեսությամբ լսել է իր անունը չկա ՀՀԿ ցուցակում, որոշել է ծրագրերի մասին պատմել Ծառուկյան Դաշինքին։ Հանդիպեցիք հանրապետականի հետ, ներկայացրեցիք ձեր ծրագրերը։ Այո, լավ է ներկայացրել, հա։ Իրենք ինձ ձեզ պատասխանեցիք, պարոն Մանուկյան։ Չպատասխանեցին, ամենը լրացին, չեն մանալ, չեն նայել։ Եվ որոշեցիք ձեր ծրագրերը միանգամից տանել Բարգավաճ Հայաստանին ներկայացնել։ Որոշեցի իրանց հետ փորձեմ, հա։ Խաչիկ Մանուկյանն ի դեպ հանրապետականից դուրս գալու դիմում է գրել։ Կուսակցության կենտրոնական գրասենյակից փոխանցեցին ազատությանը, այն բավարարել են։